Իմ շատ սիրելի ժողովուրդ, ունեք խնդիր սիրտանոթային համակարգի, իհարկե այսօր խոսելու ենք նուշի մասին, ինչպես մի քանի օր առաջ ինձ հարց էին տալիս, ինչու նուշը թրջած, սկզբում մենք օգտագործել ենք թրջած, որովհետև կեղևը նուշի պաշտպանական հատկություն ունի, չի թողնում, որ միկրոէլեմենտները, վիտամինները, հանքանյութերը նուշից դուրս գան, պահպանում է այն և եթե իհարկե ունեք դիմադրողականության անկում կամ սակավարյունություն, այն հրաշք է, բայց այս դեպքում այսօր մենք հենց նուշը այսպես վերցնում ենք ընդամենը 18 հատ նուշ, եթե կա դիմադրողականության անկում, եթե կա շաքարային դիաբետ, եթե կա սակավարյունություն, եթե կա փորկապություն, ապա 18 հատ նուշը լցնում ենք բլենդերի մեջ լավ աղում, աղալուց դարձնելով փոշի, լցնում ենք ջրի մեջ, ընդամենը 150 գրամ ջրի մեջ, այնուհետև թողնելով 15-20 րոպե խմում։ Այն կարգավորում է ձեր ամբողջ օրգան համակարգերի վիճակը, միզասեռական օրգանների վիճակը։ Եթե կա իհարկե ձեր մոտ միզասեռական օրգանների խնդիր, պրոստատիտ, ադենոմը, ապա այն նույնպես չափից ավելի լավ է անդրադառնում և անգամ այդ թուրմի վրա կաթնային կարող եք ավելացնել սև տմին, չորնի տմին կամ սև չամանի յուղ, ընդամենը մի 5-6 կաթիլ և օգտագործել։ Այն նույնպես շատ առողջարար է, չի թողնում ուռուցքային բջիջներ առաջանան, մանավանդ կանանցի օրգաններում և տղամարդու, և ընդհանրապես ազատ ռադիկալները, ծանր մետաղները հանում է օրգանիզմից։ Այս հրաշք թուրմը հակացուցում կարելի է ասել, ունենում է այն ժամանակ, եթե ունեք սուր ցավ ստամոքսում, սուր բորբոքում։ Իսկ եթե չունեք, ապա հանգիստ կարող եք խմել, իսկ ընդամենը քանի օր, իհարկե ընդամենը 15-ից 20 օր խմելուց հետո դուք կանցնեք մյուս բաղադրությանը, որը ես ասում եմ, չէ՞ որ մի բաղադրություն դուք տարին 12 ամիս չեք կարող ընդունել, իմ շատ սիրելի ժողովուրդ, այն նաև շատ լավ է ձեր վահանաձև գեղձի վրա անդրադառնում։ Եթե ձեր էներգիան շատանա, իսկ դա լինելու է, և դուք սկսեք որտեղ էներգիան ծախսել, իհարկե քայլելով, 1 ժամ քայլելուց հետո և շաքարը իջնում, և վահանաձև գեղձը նորմալ ֆունկցիան կարգավորում, որովհետև այս հրաշք միկրոէլեմենտները կարգավորում են ձեր ամբողջ օրգանիզմի վիճակը։ Իհարկե, եթե ունեք վահանաձև գեղձի խնդիր, այս պահին ակցիաներ է, կարող եք դիմել, կարող եք հետազոտվել, ընդամենը 3000 դրամով դուք կիմանաք լրիվ տեղեկատվություն ձեր վահանաձև գեղձի և ձեր օրգանիզմի վերաբերյալ։ Սիրում եմ։